Բարի երեկո, եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Խազարյանը։ Սիրելի ստատողներ, հունիսի 11-ին մենք մի շատ տարօրինակ գործադուլի ականատես եղանք, մեր երկրում շատ ոլորտի մասնագետներ են գործադուլներ արել, սակայն փաստաբանների գործադուլը դա աննախադեպ է մեր 20 տարվա անկախության պատմության մեջ, շուրջ 546 փաստաբան այդ օրը մեկ օրյա գործադուլ արեց, փաստաբանների գործադուլը ուղղված էր Վճռաբեկ դատարանի այն աշխատանքային պրակտիկային, որ ըստ փաստաբանների Վճռաբեկը չի հիմնավորում, թե ինչու է նա որևէ գործ մերժում փաստաբանները բերում են, եւ փաստաբանները ըստ էության պահանջում են, որպեսզի Վճռաբեկ դատարանը հիմնավորի իր մերժումները, թե ինչու այս կամ այն գործը նա չի վերցնում վարույթ։ Վճռաբեկ դատարանը կարծես թե չի ցանկանում բավարարել փաստաբանների պալատը, եւ այս պարագայում փաստաբանները խոստանում են շատ ավելի լուրջ քայլերի գնալ, ավելի մեծ գործադուլներ անել, ինչևէ այսօր մենք գովազդային կարճ եւ թանկ վայրկյաններից հետո կզրուցենք փաստաբանների պալատի նախագահի տեղակալ Արա Զորաբյանի հետ։ Եվ այսպես, ելեր ստատողներ, երեկ չառաջորը հունիսի 11-ին շուրջ 546 փաստաբան գործադուլներ հայտարել մեկ օրով, գործադուլը ուղված էր Վճռաբեկ դատարանին դեմ, եւ այսօր մենք զրուցելու ենք փաստաբանների պալատի նախագահի տեղակալ Արա Զորաբյանի հետ։ Բարեկո Արա, շնորհակալություն մեր հավերժ ընդունելու համար։ Մի քիչ տարօրինակ չի փաստաբանները գործադուլ, սա ընդհանրապես ընդունված պրակտիկա է, թե ոչ։ Ուք ինչպես նշեցիք, սա աննախադեպ միջոցառում էր եւ փաստաբաններից համար նույնպես, բայց այս բողոքի ձայնը, այսպես ասած, բարձրացնեցինք, որպեսզի Վճռաբեկ դատարանի ուշադրությունը դարձնենք մի քանի խնդիրների վրա, որը քիչ հետո ես կթվարկեմ։ Երբ ասենք բանվորները գործադուլ են անում, դուք հասկանում ես, որ այդ գործարանը վնաս է կրելու։ Երբ ասենք օդաչուներն են գործադուլ անում, հասկանում ես, որ այդ ավիակամպանիան նույնպես վնաս է կրելու։ Ձեր գործադուլը ինչով կաղաճնշի Վճռաբեկ դատարանին։ Նախ ասեմ, որ այդ գործադուլը ճնշման միջոց է։ Հիմա նրանք ասեն, գործադուլ արեք այնքան, ինչքան ես չեմ կարծում, որ այդպես կարող են ասել, որովհետև ի վերջո սա լուրջ հաղորդագրություն է նաև միջազգային որոշ կառույցներին, որ այստեղ կա արդարադատության համակարգում խնդիր, իսկ փաստաբանությունը որպես քաղաքացական հասարակություն ինքը արդարադատության կարևորագույն բաղկացուցիչ մասն է կազմում։ Այսինքն, եթե այդ բաղկացուցիչ մասը, այդ կարևորագույն մասը այսօր հաղորդագրություն է ուղարկում, ասում ենք խնդիր ունենք, ես կարծում եմ, եթե Վճռաբեկ դատարանը դրան չարձագանքի, դա կլինի իր հերթական լուրջ բացթողումը։ Եվ ավելին ասեմ, այս բանավեճերից, այս քննարկումներից ի վերջո շահառուն հասարակությունն է։ Ես կարծում եմ, որ եթե մենք հաջողության հասնենք, ապա հասարակությունն է շահելու, հաջողության չենք հասնի, իհարկե հասարակությունն է տուժելու։ Արա, սկսենք սկզբից։ Նախ, ինչի դեմ է գործադուլը կոնկրետ, եւ ինչի հենց այս ծայրահեղ մեթոդը գործադուլ։ Շատ լավ։ Նախ մի պատմական ակնարկ, 2000 մինչև 2006 թվականի հուլիս ամիսը մեր մոտ 3 աշճան դատական ատյաններ էին գործում, հիմա նույնպես 3 ատյան են գործում։ Առաջի ատյանից դժգոհ քաղաքացին գնում էր վերաքնիչ դատարան, վերաքնիչը ըստ էության քննում էր գործը, հետո վերաքնիչի դատական ակտի դեմ բողոք էր բերվում Վճռաբեկ դատարան։ Այդ բողոքը, երբ որ հասնում էր Վճռաբեկ դատարան, Վճռաբեկ դատարանը քննում էր, ասում էր կամ ճիշտ է, կամ սխալ է, կամ բավարարում էր, կամ մերժում էր։ 2006 թվականի հուլիսից ուժի մեջ մտած փոփոխությունների, դատաիրավական բարեփոխումների, փաստաբաններից մոտ դա երբեմն հումորով ասում ենք չարեփոխումներ։ Այդ բարեփոխումների արդյունքում Վճռաբեկ դատարանին տրվեց մեկ այլ առաքելություն, ասելով, որ ես, ուրեմն Վճռաբեկ դատարանը ասում է, ես արդեն բողոքները կընտրեմ, որը վերցնեմ, որը չէ։ Եվ այդպեսի Պարտադիր վերցնում, լսում որոշմեր կաս։ Հիմա ասեց, ես պետք է ընտրեմ, որը վերցնեմ։ Այդ ընտրության հետ կապված 4 չափանիշ տրվեց իրեն։ Մեկը, ասում եք, կվերցնեմ բողոքը, եթե օրենքի միատեսակ իրարության հարց է առաջանում։ Այսինքն, եթե կտեսնեմ, որ ինչ-որ նոր բան եմ ասելու։ Երկրորդ, կվերցնեմ, եթե վերաքնիչ դատարանի որոշումը հակասած կլինի իմ նախկին կայացրած որոշմանը։ Այսինքն, ինքը կստեղծի նախադեպ, եւ եթե վերաքնիչ դատարանը կամ ստորադաս դատարանը այդ նախադեպին կհակասեն, ապա նա կվերացնի այդ սխալը։ Երրորդ, ասեց, կվերցնեմ, եթե կա դատական սխալ, այսինքն, եթե դատարանը խախտել է որևէ նորմի պահանջ, դատավարական կամ նյութաիրավական, եւ այդ սխալը կարող է հանգեցնել ծանր հետևանքների։ Եւ 4-րդ, եթե կա նոր երևանի կաց հանգամանք։
Ասկա մի այնպես է բան։ Եվ դու ասում ես կան նման նորմեր, դրանք ամրագրված են։ Այո, այո, իմ թվարկած նորմերը օրենքի տառ են։ Դատավարության օրենսգրքի պաշտոնն են։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Այս փոփոխություններից հետո Վճռաբեկ դատարանը սկսեց ընդհանրապես չպատճառաբանել, թե ինչու է վերադարձնում։ Իհարկե փաստաբանական համայնքը այստեղ կոռուպցիոն ռիսկեր տեսավ։ Ինչու՞, որովհետև եթե սեղանին դրված է 1000 բողոք, եւ դու այդ 1000 բողոքից ընտրում ես 30 բողոքը, վարույթ, վարույթ ես վերցնում, եւ չես ասում, թե ինչու այդ 30-ը առանձնացրեցիր, վերցրեցիր վարույթ, եւ ինչու մնացածը չվերցրեցիր։ Եվ եթե չափորիչներ դու չես տալիս, բնականաբար ամեն ինչ կարելի է մտածել։ Այսինքն կա կոռուպցիոն ռիսկի հնարավորություն։ Հիմա գնես օրենքով պետքա Վճռաբեկ դատարանը բացատրի ձեզ։ Նայեք, սկզբից օրենքում այդպեսի պահանջ չկար։ Հետագայում փաստաբաններից, այդ թվում նաև ես, ինչ որ մի ճանապարհով հասանք համանդրական դատարան եւ խնդրեցիք հակասամանդրական ճանաչել քաղաքացական դատարան օրենսգրքի այդ փոփոխությունները։ Համանդրական դատարանը հակասամանդրական ճանաչեց չպատճառաբանված լինելու մասով դատավարության նորմերը։ Այսինքն ասեց ու հետարքի չափանիշներ տվեց, ասեց Վճռաբեկ դատարան, դու պետք է պատճառաբանես, որովհետև եթե դու չես պատճառաբանում, դա անձի մոտ կանխատեսելիության խնդիր է առաջացնում, որովհետև դու որպես դատականացան կանխատեսելի չես։ Երկրորդ, եթե չես պատճառաբանում, կոռուպցիոն ռիսկ է պարունակում։ Դրանից հետո փոփոխություն կատարվեց դատավարության օրենսգրքում, գրվեց, որ պետք է պատճառաբանես։ Գրավոր։ Այո։ Վճռաբեկ դատարանը մի քիչ տեքստը երկարացրեց, այսինքն նախկինում եթե 1 էջի վրա էին ուղարկում, հիմա 2 կամ 3 էջի վրա էին ուղարկում, բայց կրկին պատճառաբանությունը որպես այդպեսին տեղի չունեցավ։ Այսինքն։ Այսինքն այսպես է կատարվում։ 3 էջի վրա ինչ են ուղարկում։ Նայեք, նկարագրում են թե ով էր դիմում դեմ դատարան, առաջացան ինչ վճռեք ասել վերակնիչ, ինչ Վճռաբեկ երբ է դիմել եւ այլն, մի քիչ երկար այդ նախապատմությունն է գնում, հետո մեջ բերում է կատարվում այն որոշումից, որը բողոքարկվում է։ Եվ տակը մեկ պարբերության մեջ գրվում է նման պայմաններում Վճռաբեկ դատարանը գտնում է, որ բողոք բերողը խախտել է դատավարական այս կանոնները, պատճաշ չի հիմնավորել, որ պետք է բողոքը վարույթ ընդունվի։ Այսինքն ինչ ստացվեց։ Ստացվեց, որ քաղաքացին բողոք բերելով արդեն իսկ օրենքի պահանջը խախտում։ Իրացնելով իր համանդրական բողոք բերելու իրավունքը, նա արդեն նորմ է խախտում։ Եվ ավելին ասեմ, Վճռաբեկ դատարանը իհարկե բերում է ճակերտներով պատճառաբանություն, վերակնիչ դատանի որոշումը, որի դեմ բերված է բողոք։ Այսինքն այդ որոշումն է բողոքարկում, այդ որոշման դեմ է փաստարկներ բերված։ Չի կարելի այդ որոշումը վերցնել։ Սա այն առատար պրակտիկան է, երբ որ մի գործադիր պաշտոնյայի բողոքում ես իր վերադասին եւ տեսնում ես, որ այդ բողոքի պատասխանը քեզ գրում են ու է պաշտոնատար անձը, որին դեմ դու բողոք ես բերել։ Այսինքն այդպես հնարավոր չի։ Հիմա Վճռաբեկ դատանը ինչպես է փորձում արդարացնել այդ ճակերտներով պատճառաբանությունը։ Նա ասում է, որ մի եվրոպական դատանու մի գործով Meltex SP-ն եւ Մովսիսյան ընդդեմ Հայաստանի եվրոպական դատարանը ասաց, որ այդ պատճառաբանությունը ճակերտներով ասած չի հակասում կոնվենցիայի պահանջին։ Բայց հիմա Վճռաբեկ դատանը բոլոր բողոքի հիմնական մեծ մասում որոշումների այդ նորմեն այդ կանոնն է գրում, այ եվրոպական դատան այսպես ասաց, այնպես ասաց, եւ ամեկ պլյուսի գործը չարիք դարձավ շատ քաղաքացիների համար։ Այսինքն ամեն անգամ դա շեշտադրվում է, որ այսպես ասած չենք պատճառաբանում, որովհետեւ եվրոպական դատան այսպես է, բայց այդ մի կարևոր բայց կա։ Խնդիրը կարելի է նանը, որ եվրոպական դատարան, ընդհանրապես մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության կոնվենցիան, դա երաշխավորում է նվազագույն, այսպես ասած, չափանիշներ է տալիս, նվազագույն, այսինքն նվազագույն երաշխիքներ է տալիս։ Իսկ մեր ներպետական օրենսդրությունը կարող է ավելի խիստ պահանջներ դնել մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Օրինակ, եթե կոնվենցիան եւ եվրոպական դատանի մեկնաբանություններով ասում են, որ պետք է օրինակ անձին 72 ժամից ավել ձերբակալված չպահես, պետք է տանես դատարան, մեր պետությունը կարող ասել, չէ, 15 ժամից ավել չես կարող պահել։ Եվ դա չի հակասի կոնվենցիային, որովհետև նվազագույն պահանջն է, այո։ Հիմա մեր երկրի համանդրական դատարանը, որը կոչված է պաշտոնապես մեկնաբանելու համանդրությունը, ասել է, որ պետք է պատճառաբանես։ Ավելին, ասել է, որ պատճառաբանելովը պետք է բացահայտես, թե ինչ է նշանակում օրենքի միատեսակ կիրառություն։ Ինչ է նշանակում ծանր հետևանք։ Այսինքն մենք պետք է պատճառաբանությունը ստեղծենք վելուցություն։ Այո, այո, ինչու՞ն է մեր խնդիրը։ Նայեք, եթե ինքը խաղի կանոնը, օրինակ չի ասում, օրենքի միատես, պատկերացեք մի այսպիսի իրավիճակ։ Ես ուզում եմ բողոք բերեմ եւ գրված եմ այսպիսի կետ. օրենքի միատեսակ կիրառության համար անհրաժեշտ է։ Հիմա ես իմ հասկանալով փորձում եմ հիմնավորումներ բերել, որ նայեք, օրինակ, այս դատարանը ասել է 60-ը սև է, այն դատարանը ասել է 60-ը կարմիր է։ Ես կարծում եմ, որ դուք պետք է ասեք 60-ը սպիտակ է, որովհետև դա օրենքի միատեսակ կիրառության համար կարևոր նշանակություն ունենա։ Հիմա Վճռաբեկ դատանը վերադարձում է ինձ, չբացատրելով, թե ինչու վերադարձրեց, ինչու այդ իմ բերած փաստարկները կամ համեմատական վերլուծությունը ինչու բավարար չէր։
Cam încă pe care așa, ai vorbise orice care mi-a tăsă kirarucian harslini, pe care arnavazând duc berec, antunec hing data can acter, vorun ca casmen mecamiusin. Așa încă încă chapa nici tămes, vorbise că chapa nici zilnelov, caruganang, gnal araj. Așa încă ce caise tu xari canun te vor paragaim, vătrabec data ne pe care vorosum antunec. Voț, hargeli Petros, ce Չկա եւ դրա համար մեր այսինքն լրիվ սուբյեկտիվիզմի դատավորը զարթում ասում է սա կարելի է սա հավես չկա Վճռաբեկ դատարան ասում է դա իմ հայեցողական լիազորությունն է որը իհարկե այս դեպքում դառնում է կամայական լիազորության եւ ասեմ որ ինչն էր հետաքրքիր նայում ես բողոքի ակցիա հետ կապված Վճռաբեկ դատարանը շատ կոշտ պատասխաններ տվեց մեզ այսինքն կոշտ ասելով մենք նույնիսկ հումորով ասում ենք տղայական պատասխաններ տվեց ընդ որում փոխանակ լսելու փաստաբաների բողոքը ասելու մի հատ հարգելներս եկեք քննարկենք ինչի մասին եք խոսում ինչ եք ուզում Վճռաբեկ դատարանի նախագահի խորհրդական Սերգեյ Մարաբյանը հայկական ժամանակին այսպես ասել խնդիրը նրա մեջ է որ ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է ցուցաբերվում փաստաբաններ ուղղակի պետք է այնց վստահորդներին ասեմ որ հույս չդնեն Վճռաբեկ դատարանի վրա որ ինքը անպայման ձեր գործը ընդունելու է վարույթ որ հետո չառաջանա խնդիր արդարանալու թե ինչի Վճռաբեկ դատարանը ասաց որ դու չես հիմնավորել Մարտիկ բիզնեսի հետևից գնալով Վճռաբեկ բողոք է ներկայացնում, որտեղ գիտեք թե ինչ արժի ամեն բողոքը։ Հետո սկսում են դատարանի վրա բարձրելով արդարացնել իրենց տնտեսական շահի ստացումը։ Չեմ ուզում վարկաբակել փաստաբաններին, որովհետև ես էլ ունեմ արտոնագիր։ Այսինքն, հասկանում ես արա, դուք գնում եք ձեր կլիենտին փող ստանալու ակնկալիքով ասում եք հիմա Վճռաբեկ դիմենք։ Փողը վերցնում եք, Վճռաբեկը իմանալով շատ լավ որ չի ընդունելու։ Գցում եք հետո Վճռաբեկի վրա, ասում եք Վճռաբեկ ինչքան վատ է։ Այստեղ մոլորությունը գիտեք ինչի մեջ է կանում։ Ձեզ ասեմ, որ մեր փաստաբանի վարկագծի կանոնագրքի համաձայն, որևէ փաստաբան իրավունք չունի երաշխիքտա գործի ելքի համար։ Ավելին ասեմ, եթե փաստաբան այդպիսի երաշխիք տվեց, դա հիմք է արտոնագրի դադարեցման համար։ Հա, բայց դա բանավոր է լինում, հասկանում եք։ Չէ, հիմա ասեմ, չէ, բանավոր չի կարող լինել, որովհետև եթե քաղաքացուց գումար է վերցնում, եթե դա բանավոր եղա, դա լրիվ ուրիշ, դա արդեն մենք հանցագործության հետ գործ ունենք։ Հիմա խնդրին ինչու՞ն է կանոնում։ Պատկերացեք մի այսպես իրավիճակ, մի քիչ մեր հասարակությունն էլ ծառայության մատուցումը լավ չի պատկերացնում։ Պատկերացեք, ընդ որում տեսությունից եմ օրինակը բերում, քաղաքացին իր երեխային ուզում է համալսան ընդունել տալ եւ ինչ որ մի անձ է վարձում, որը պարապում է երեխային։ Հիմա եթե երեխան չընդունվեց, դա այդ անձի խնդիրը չէ, որովհետեւ անձը մաքսիմում բարեխղճորեն իր գիտելիքները այսպես փոխանցել է այդ երիտասարդին եւ այդ երիտասարդի բախտը միգուցե չի բերել կամ լավ չի ընկալ կամ իր անձնական հատկանիշներից ելնելով չի կարողացել խնդիրը ճիշտ հասկանալ։ Այսինքն, մենք մեր ծառայությունը վերջանում է բողոքը կազմելով։ Մենք երբևիցե չենք երաշխավորում ելքը Վճռաբեկ դատանում նաև։ Եվ երբևիցե այդպիսի խնդիր չի առաջանում։ Այստեղ ուրիշ խնդիր է առաջանում։ Նայեք, հիմա ասեմ, ինչու՞ն է խնդիրը։ Հիմա նաև մի այսպիսի հակափաստարկել են իրենք ներկայացնում, որ Վճռաբեկ դատարանը իրավունքի դատարան է։ Հետևաբար դուք մի ակնկալ եք, որ Վճռաբեկ դատարանը ձեր բողոքները պետք է քննի կամ խորանա ձեր փաստերի մեջ։ Բայց նայեք ինչ մի հետաքրքիր է այստեղ։ Այսինքն դա ի՞նչ նշանակում իրավունքի դատարան։ Այսինքն որ մենք կոպիտ ասած ակադեմիական դատարան ենք։ Մենք իրավունքի զարգացման բան ունենք, առաքելություն, եւ այդ առաքելությամբ պետք է ընտրենք այն լավ բողոքները մեջից ընտրենք եւ որպեսզի դրանով ինչ որ նոր նորություն ասենք։ Այո, բայց այստեղ մի հետաքրքիր խնդիր կա, նայեք ինչու՞ն է խնդիրը։ Վճռաբեկ դատարանի այդ բողոքի վարույթ ընդունելու չափանիշներից մեկը, այսինքն այդ խողովակներից մեկը, դա դատական սխալի առկայությունն է։ Այսինքն իրենք է դատական սխալը թողել են, չեն հրաժարվում այդ դատական սխալից։ Օրինակ մենք այսպեսի առաջարկություն ունենք, եկեք ուրեմն դատական սխալը վերցնենք ձեզանից, մենակ օրենքի միատեսակ կիրառությունը դուք պարզաբանեք կամ նոր բան ասեք, կամ ձեր նախադեպերին հետևեք, բայց եթե դատական սխալի մասով դուք որոշում մի կայացրեք, իրենք բնականաբար դրանից իրենք չեն կարողան այդ լավ լծակը բաստումնել։ Հիմա պրոբլեմն ինչու՞ն է կանում։ Մենք ստիպված ենք Վճռաբեկ դատան դիմում։ Ինչու՞, որովհետև Վճռաբեկ դատանը մեր սահմանության 92 հոդվածի համաձայն բարձրագույն դատական ատյանը 3-րդ ատյանն է։ Եվ մենք, օրինակ, եվրոպական դատան հասնելու համար պետք է դատական ատյանը սպառենք։ Այսինքն պարտերի Վճռաբեկ։ Միանշանակ, այսինքն իրենք խողովակը դրել են, ընդ որում դատավարության օրենսգրքում հստակ գրված է, Վճռաբեկ դատանից հետո կարող ես գնալ Եվրոպական դատարան։ Այսինքն եթե Վճռաբեկ դատարանը ասում ես հավես ունեմ քո գործը քննել։ Բարեկամ, հանեք նորմը փոխեք, փոփոխություն կատարեք, ասեք որ Վճռաբեկ դատարանի վրա հույս մի դիր, վերաքննիչով քո խնդիրը վերջանում է։ Եվ Վճռաբեկ դատարան, եթե իրավունքի զարգացման ակադեմիական այդ խնդիրը կառաջանա, նոր ես կվերցնեմ կլսեմ։ Եվ մենք էլ կիմանանք, որ մեր վերջին ատյանը վերաքնիչ դատարանն է, եւ մենք կգնանք վերաքնիչ դատարանից ու ուղղակի եվրոպական դատարան կամ սահմանադրական դատարան։ Այստեղ դատական համակարգը համ Վճռաբեկ դատանը սարքել է դատական սխալն ուղող։ Իրենք դատական սխալ ուղող դատարան են։ Ինչ էլ ասենք, ինչ էլ չասենք, ավելին ասեմ, Վճռաբեկ դատանը նույնիսկ կարողանում է ստեյության որոշում կայացնել։ Այսինքն, եթե օրինակ առաջ ատյանը ասում է՝ հայցը բավարարել Պողոսից գանձել այս կամ դրա,
վերակնիչը եթե ասում է որ մերժել բողոքը օրինակ ճիշտ է կատարել, վճռաբեկը կարող է ըստ էության որոշում կհասնել, ոչ թե հետ ուղարկել գործը ներքև, ասել որ հայցը մերժել Պողոսի։ Այսինքն, այստեղ արդեն մենք կլասիկ իրավունքի դատարանի հետ գործ ունենք։ Եվ ցանկանում եմ ասել, որ վճռաբեկ դատանը այս հատվածում էլ չի կարողանա այդ փաստարկի դեմ ինչ որ նոր այլ դիկորս։ Այսինքն, ես հասկանում եմ, վճռաբեկ դատարանը կարող է այնպես անել, որ եվրոպական դատարան Հայաստանից որևէ գործ չգնա։ Եթե նա պատճառ, գիտեք ինչ, այսպես ասեմ, մենք օբյեկտիվ ունենք խնդիր, որ հասարակության մի մասը կարող է դժգոհել դատական համակարգից, ինչու, որովհետև եթե քաղաքացական գործերի մասն եմ խոսում, որովհետև եթե մի կողմը հաղթում է, մի կողմը պարտվում է, բայց ինչն է հետաքրքիր, նույն վճռաբեկ դատարանը իր ստորադաս դատարանների համար այսպեսի չափորիչ է սահմանել, ասում է, ես ընդ որում ուզում եմ այդ բառը հատվածը ցիտել, հա, շատ հետաքրքիր, ուրեմն ինչ է ասել, կապված հիմնավորման մասով, ուրեմն ասել է հետևյալը, վճռաբեկ դատան անեշտ համարում արձանագրել, որ վերակնիչ դատարանի ակտը զուրկ է իրավական հիմնավորումից, բացատրում է, թե հիմնավորումը ինչ պետք է իր մեջ պարունակի, ասում է, եւ այս առումով այն չի կարող լինել օրինական, համոզիչ, ինչպես նաեւ հեղինակավոր։ Հիմա մենք ինչ ենք ասում, հարգելի վճռաբեկ դատարան, ձեր իսկ չափորոշիչը, որ լինի օրինական, հիմնավոր եւ համոզիչ, պետք է դուք որոշում այնպես կազմեք, որպիսի չեզոք դիտորդը, օրինակ Պետրոս, դու պատկերացրա, բերեմ ես քեզ որոշում տամ, ասեմ Պետրոս, խնդրեմ կարդա, եւ դու այդ որոշումը կարդալուց հասկանաս, որ ճիշտ արել վճռաբեկ դատան, որ վերադարձելա, այս որպես չեզոք ընթերցող կարդացի եւ համոզվեցի, այս դեպքում մենք կարող ենք ասել, որ վճռաբեկ դատանը կամ դատական համակարգը համոզիչ, այդ համոզիչ բառնելա կարեւոր, ինքը պետք է համոզի մեզ, բայց երբ որ դա չկա, պատկերացեք, բողոքը բերում ես եւ չի ասում ինչու է վերադարձել, մեր հասարակություն ինչ պետք անի, մենակ վերագրի կոռուպցիոն ռիսկերի կամ ուրիշ այլ, դուք ինչպես եք բացատրում ես պրակտիկան, ես այդ բոլոր ռիսկերը մեջը տեսնում եմ, ես հասկանում եմ, որ կա նաեւ այստեղ օբյեկտիվ խնդիր, որ միգուցե վճռաբեկ դատարանը չի հասցնում, չի հասցնի որակյալ ակտեր թողարկել, այսպես ասած, բայց իհարկե հանուն արդարության պետք է նշեմ, որ իր նախորդ վճռաբեկ դատանի համեմատությամբ ներկայիս վճռաբեկ դատանի կազմելը ավելացել և դատական ապարատի, այսպես ասած, աշխատակազմն է համալրվել։ Եթե նախկինում վճռաբեկ դատային դատավոր ուներ 1 օկնական եւ 1 քարտուղար, հիմա բավականին սպասարկող անձնակազմ ունեն, որոնք կարող են այսպես տեխնիկական աշխատանքը կատարել։ Ի վերջո, գիտեք ինչու՞ մենք խնդրի կանում։ Չեն, իրենք չեն կարող ասել, մենք ձեր բողոքները չենք խորանալու ձեր բողոքների մեջ։ Եվ դա ասելուց հետո Սերգեյ Մարաբյանը այդպես է ասում։ Եվ դա ասելուց հետո օրենսդրական առումով իրենք լինեն մեր վերադասացիանը։ Չի կարող այդպես լինել, կամ մեր վերադասացիանը չեք, կամ պետք է դատական սխալ չուղեք, կամ էլ ուղելուց լավ ուղեք, այստեղ երկրորդ տարբերակ չկա, քանակը չի կարող լինել արդարացում, որ մենք վատ ենք ուղելու, ես ավելին ասեմ, այստեղ մի խնդիր էլ կա, իհարկե դատական իշխանության անկախության մասով ես կարծում եմ օրենսդրական այդ երաշխիքները կան, բայց ի վերջո գործադիրից դատական իշխանությունը այդպես էլ չի ձերբազատվել, ու դա ունի իր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառները, քրեական գործը, օրինակ, ես իհարկե քրեական գործերով չեմ զբաղվում, վարչական եւ քաղաքացական գործերով եմ զբաղվում հիմնականում, բայց քրեական գործերը իմ գործընկերներից էլ բավական մեծ կարծիքներ ունեմ, որ խայտարակ վիճակ է, օրինակ, եթե արդարացման տեսանկյունից նայենք այդտեղ, 1.1% արդարացման տոկոս կազմում 1.1%, ընդ որում, երբ որ Մեծ Բրիտանիայում դա կազմում 29%, այսինքն 100 գործից միայն մեկն է արդարացած, այո, եւ ինչն է հետաքրքիր, նայեք, պատկերացեք, որ եվրոպական երկրներում, որտեղ տեխնոլոգիան զարգացած է, այսինքն մարդուն հանցագործության մեջ կարող են շատ հեշտ ավելի բացահայտել, եթե արդարացումը կազմում է 29%, իսկ մեր երկրում, որոնք շատ լավ գիտեն, որ հիմնական ապացույցը դա անձի ինքնախոստովանական ցուցմունքն է, որը գիտենք ինչ մեթոդով են հիմնականում ստանում, դե տեսնես, մեր մոտ էլ են տեխնոլոգիաները զարգացած ըստ մեր հասարակության, հա, այդ մեթոդը, հա, ճիշտ ես ասում, եւ բոլոր դեպքերում 1.1% է, կամ կալանքի սանկցիաները, երբ որ դիմում են կալանքի, ինչ է տեղի ունենում, 96% կալանավորում են, եւ գիտեք վախենալու որն է, պատկերացեք, եթե դատական համակարգ իր տեղում լինի եւ չվախենա դրանից, օրինակ, եթե բավարար չափացուցեցին, այսինքն, եթե դատախազությունը ներկայացնի այդպիսի միջնորդություն, չպետք է լսել դատախազությունը, բոլորը բավարարել, եթե դատական համակարգ ասի, այ չափացուցեցիր, որ ես մարդ, օրինակ, այս միջնորդությունը նորը բաց եմ թողում, թեկուզ դու 3 հոգի էլ, այսպես ասած, լքեն Հայաստանի Հանրապետությունը, բայց դատախազությունը արդեն կսկսի պատճաճ հիմնավորել, ինչպես եվրոպական երկրներում նա կասի, այ որ գնամ դատարան, այս գործը կարող է պարտվեմ, մեր մոտ դատախազը փաստաբանի համաձայն արդեն 3 քայլ առաջ է, դատախազն իրենց հավասարության նշանը դնում են դատավորների հետ, ոչ թե փաստաբանների, դատախազն էլ պետության փաստաբանն է, մեղադրող կողմն է, ի՞նչ քայլերի եք դուք պատրաստվում, մենք այսինքն ինչքան հասկացա, կողմերը այսօր ըստ էության պատի առաջ են կանած, վճռաբեկը ասում է դա ձեր գործը չի, մենք ճիշտ ենք անում
Եվրոպական դատարանը, մարդու իրավունքների Եվրոպական դատարանը գտնում է, որ մենք ճիշտ ենք անում։ Պետրոս, մի կարևոր բան եմ ուզում ասեմ։ Նախ ուզում եմ ասեմ, որ այս բողոքի ակցիան անձերի դեմ չի։ Ինչու եմ ասում, որովհետև մեր փաստաբաններից համայնքում էլ կան լավ եւ վատ փաստաբաններ, դատարական համակարգում էլ կան լավ եւ վատ դատավորներ եւ դատախազական համակարգում էլ։ Եվ ավելին, մեր համակարգերը միշտ էլ արժանի են եղել մեկը մյուսին։ Մենք ուզում ենք խնդիրը լուծել։ Մեր թիրախը խնդիրն է։ Բայց իհարկե ես կարծում եմ, որ վճռաբեկ դատանը չի կարող անտեսել մեր ձայնը։ Եթե անտեսես մեր ձայնը եւ ավելին, Սերգեյ Մարաբյանի, ես այդ անձի դեմ որևիցե բան չունեմ եւ որպես մասնագետ հարգակում եմ վերաբերվում, բայց եթե անձը սկսեց ակնարկել, որ բողոքները վարու չեն կընթանում, որովհետեւ այդ բողոքների հետևում կանոնած փաստաբաններն են անգրագետ, կամ այդ փաստաբանները տնտեսական չեն, ես կարծում եմ, որ սա պրոֆեսիոնալ պատասխան չէ, եւ եթե համարենք վճռաբեկ դատանի պաշտոնական պատասխան, ես կարծում եմ, այս խնդիրը ավելի կխորանա եւ իրենք սրատակից դուրս չեն գա, որովհետեւ նույն շատ դատավորներ ունեն արտոնագիր, այդ թվում նաեւ Սերգեյ Մարաբյանը, ինչպես ինքն է նշել, եւ մենք ունենք շատ փաստաբաններ, որոնք պետական մարմիններում պաշտոն են զբաղեցնում, падգամավորներ են, մենք այսինքն փաստաբանը դա կոչում է, եւ մենք որպես քաղաքացական հասարակության ինստիտուտ, մեր արածը, ելեմ ասում, նպաստում ենք հասարակությանը։ Մենք որևէ գերատեսչական շահ չենք հետապնդում։ Մենք ինչ ենք ասում, ասենք բարեկամ, պատճառաբանեք, իմանանք ինչու։ Չենք ասում մի արեք այսպես կամ այնպես։ Պատճառաբանեք, որպեսզի հասկանանք։ Ուրիշ, այսինքն մեր փաստարկը արդար է։ Այսինքն ուզում ենք խաղի կանոնը հասկանալ։ Այո, այո, ուզում ենք իմանանք, այդ օրը սպիտակ գլխարկ դնենք, թե կարմիր գլխարկ դնենք, հասկանանք ինչի մասն է խոսքը։ Եվ մի կարևոր բան էլ, մենք 3 պահանջ ենք ներկայացրել։ Ես քիչ առաջ մենք պահանջներից մեկի մասին խոսեցինք։ Մյուս պահանջը դա վճռաբեկ դատարանի դատական նիստերի ձայնագրառումն էր։ Ինչ է տեղ ունենում, երբ որ բողոքը քննարկվում է, այդ բողոքը, որը վերադարձում են առանց պատճառաբանելու, ողքի քննարկման ժամանակ որովհետեւ նիստ տեղի չունենում, այսինքն իրենք քննարկում են, մենք չգիտենք ովքեր են մասնակցում, մենք չգիտենք թե զեկուցող դատավորը իհարկան ողքի փաստակները ճիշտ է ասում թե ոչ, միգուցե պատկերացեք, եթե իրենք դատական համակարգ ասում իրենք ծանրաբեռնված են, պատկերացեք 9 դատավոր, ամեն մեկ ունի 30 գործ, ինչ որ մի վեճ է, որը որևէ մեկին կարող է հետաքրքրի չինի, եւ զեկուցող դատավորը օբյեկտիվորեն կարող է խեղաթյուրել տվյալներ, ասել օրինակ սխալ ներկայացնել, մենք ասում ենք, որ հարգելներս, արձանագրեք, բայց ինչու ենք ասում արձանագրել, որովհետև քաղաքացական դատության օրենսդրի գրքի 19 հոդված ինչ է ասում, ասում է, բողոքի ընդունելության կամ վերադարձման հարցը քննելիս նիստում ներկա գտնող դատավորները կարող են մասնակցել, ասինքն շեշտում են նիստ, նիստ դատական նիստի մասն է խոսում, իսկ մեկ այլ հոդվածում 147 հոդվածում ասում է, դատական նիստում վարվում է արձանագրություն, ավելին ասեմ, դատանի նախագահների խորհուրդը մի հակակոռուպցիոն ծրագրի նախագիծ է հաստատել, որտեղ դատական նիստերի արձանագրություն վարել, էլի կոռուպցիոն ծրագիր է դիտել։ Ինչու, որովհետև երբ որ ձայնագրառվում է, այստեղ կոռուպցիոն ռիսկը է նվազեցնում, չէ՞, որ դատավորը չի կարող այլ բան խոսել, հետո որոշման մեջ այլ բան գրել։ Հետևաբար մեր պահանջն էլ, բացի օրենսդրական պահանջի պահանջ ունեն լինելուց բացի, նաև, այսպես ասած, իր մեջ լուրջ հիմնավորում ունի, որտեղ մենք դա ուզում ենք, որ հակակոռուպցիոն իմաստով, ուզում ենք նաև, որպեսզի իմանանք, իրոք դատավորը զեկուցող ճիշտ է ներկայացնում մեր գործը թե ոչ։ Իրենք սա հակափաստարկ են բերում, բա դա խորհրդակցական սենյակի քննարկում ինչպես կարող են բացահայտել, բայց մենք խորհրդակցական սենյակի մասը չենք խոսում, մենք խոսում ենք դատական նիստի մասին, այսինքն բարեկամ, եկաք, նիստը բացեցիք, ընդ որում նիստին պետք է մասնակցեք պատմությաններով, նիստը բացեցիք, զեկուցեցիք մեր գործը, հարցեր ուղեցիք զեկուցողին, նիստը փակեք, հետո գնացեք խորհրդակցական սենյակ, բայց որպեսզի ես հնարավորություն ունենամ այդ ձայնագրառման, թե ինչպես են ներկայացվում, այո, իմանամ իմ գործը ճիշտ ներկայացվելա թե ոչ։ Եվ դա էլ կարծում եմ, եթե դուք դա անում եք, հարգելի ձայնագրառեք, ի՞նչ է ձեզ խանգարում։ Օրինակ, Պետրոս, այդպիսի հարց, ես չգիտեմ, էլի, եթե ոչ իրավաբանին այդպիսի հարց տան։ Ինչ են ասում իրանք։ Իրանք ասում են, դա խորհրդակցական, իրանք կատեգորիկ սրա դեմ շատ ուժեղ պայքարում են, չեն ցանկանում, որ այս սա լինի։ Բայց օրինակ ես եմ ուզում ձեզ հարցնեմ, չնայած այստեղ դուք եք հարց տվող, բայց ինչու պետք է իրանք հրաժարվեն դրանից։ Ռացիոնալ պատճառ, ինչքան ես գիտեմ, դժվար է հասկանալ։ Երորդը որն է։ Երորդը սահմանադրական դատանի որոշումները։ Նայեք ինչա տեղ ունենում։ Վճռաբեկ դատանի եւ սահմանադրական դատանի, այսպես ասած, ջրերը մեկ առով չեն հոսում։ Եվ ասեմ, էլի այստեղ շահառուն հասարակությունն է։ Մի կարևոր փաստարկել եմ ուզում բերեմ, կախված գործադիր իշխանության եւ դատական համակարգի փոխկապակ կախվածությունից։ Ուրեմն, երբ որ 2008 թվականին վարչական դատարանը ստեղծվեց, իրավունք տրվեց կառավարության որոշումները վիճարկել, նորմատիվ իրավական կառավարության որոշումները վարչական դատարանում,
Ar վերջերս 30 այդպիսի հայցադյում է ներկայացվել վարչական դատարան, ցուցանիշը բավարարվածության 0% է կազմում. Այսինքն 30 գործով վարչական դատանը գտել որ կառավարության որոշումը ճիշտ է. Ընդ որում մի այդպիսի գործով է ես եմ ներկայացել, որ կատեգորիկ ակնհայտ սխալ որոշում էր, ինչ եմ ուզում ասեմ։ Դա ինչևիցե իմ կարծիքն է, բայց ես խոսում եմ վիճակագրական թվերից։ Միջդեռ համանահդրական դատարանը բազմաթիվ օրենքների դրույթներ ճանաչել է հակասահմանադրական, այսինքն օրենքների, որոնք ավելի բարձր իրավաբանական ուժ ունեն, քան կառավարության որոշումը։ Սա նշանակում է, որ դատական համակարգը ի վերջո այսպես չի հանդգնում կառավարությանը դեմ գնալու։ Եվ այստեղ նայեք, հասարակությունը չի օգտվում այդ արդարադատության խողովակից։ Սա արդեն մեզ համար լուրջ խնդիր է։ Մենք չենք կարողանում հաղթահարել այդ շեմը։ Եվ քաղաքացիներն ինչ են անում։ Հույսները դնում են համանահդրական դատանի վրա։ Իհարկե, այստեղ մեր հասարակությունը հիմա մտածում է, որ համանահդրական դատան դա 4-րդ ատյան է։ Բայց ոչ, համանահդրական դատանը քննում է միայն օրենքների համանահդրականության հարցը։ Իսկ շատ եղել են դեպքեր, երբ որ օրենքի համանահդրականությունը, այսպես ասած, կասկածի տակ է դրվել դատական համակարգի կողմից սխալ մեկնաբանության արդյունքում։ Այսինքն օրենքի մեջ գրված է, որ մեկին գումարես 1 հավասարը 2, բայց դատական համակարգը դա այնպես է մեկնաբանել, որ դա ստացվում է 3։ Եվ այստեղ համանահդրական դատարանը ասել է, որ այդ օրենքը հակասահմանադրական եմ ճանաչում, որտեղ դրա պրակտիկ կիրառական մեկնաբանությունը, այսպես ասած, չի համապատասխանում համանահդրությանը։ Հիմա, ինչ է տեղի ունենում։ Երբ որ համանահդրական դատանը ասում է, այս օրենքը հակասահմանադրական եմ ճանաչում, դատական համակարգը պարտավոր է, որպես նոր հանգամանք, այդ վճիրը, որի մեջ այդ նորմը կիրառել է, վերանայել և գործը նորոգել։ Ուրեմն մենք այդպիսի որևիցե գործ ունենք, որով վերանորոգել են եւ հակառակ ակտ են կայացրել։ Այսինքն, ձևական առումով այդ նոր հանգամանքների բողոքները վերադարձում են, երբ որ պարտավոր են վերաբացել եւ վերանորոգել։ Բայց եթե պարտավոր են, ինչի մասն ենք խոսքը։ Դուք ասեցիք եւ խնդիրը երրորդ պանջը դա է՝ կատարել համանահդրական դատարանի որոշումները։ Ես էլ եմ ասում, դատական համակարգը նաև անդրադարձել էր մեր խարդախ պաստաբանների մասին խոսել, ասել էր՝ ունեք խարդախ պաստաբաններ, այո, մենք չեմ բացառում, ունենք եւ կայացի 5 օրինական ուժի մեջտես դատավճիռներ։ Փաստաբանների պալատը լուրջ պայքար է սկսել եւ փորձում է բացահայտել այն փաստաբաններին, ովքեր որ խնդիրներ են առաջացնում կամ միջնորդներ են հանդիսանում դատական համակարգի, բայց ինչպես մեր փաստաբաններից մեկն էր ասել, եզը կապում են սայլի արջևից, ոչ թե հետևից։ Այսինքն ի վերջո խաղի կանոններ որոշողը դա վճռաբեկ դատարանն է։ Իշխանությունը նրանց ձեռքին է, մեր ձեռքին չէ։ Մենք մաքսիմում կարող ենք բողոքի ձայն բարձրացնել կամ ինչ որ հիմա անում ենք կամ քո ասած կարող ենք գործադուլ անել կամ որը բանի տեղ կդնեն կամ չեն դնի։ Այսինքն խաղի կանոններ որոշող, իրեն կարող են վերացնել այդ միջնորդությունը։ Իրեն կարող են փակել։ Ես իհարկե նաև չեմ ուզում բացառել, որ դրական տեղաշարժեր եղել են։ Օրինակ DataLex համակարգային ներմուծել մեր իրավական կյանքի մեջ, որով դու հնարավորություն ես ունենում մտնելու եւ դատական ակտի մասին կամ գործի մասին ինֆորմացիա վերցնելու։ Շատ լավ բան է, ընդ որում մի հատ հետաքրքիր փնտրման տարբերակել կար, երբ որ դու վճռի բովանդակությունը այսպեսի մի պատուհան, որ դու կարող ես վճռի մի բառ գրելով գործերի մեջից ընտրել քեզ հետաքրքրող գործը եւ օգտագործել մեկ այլ գործերի մեջ։ Ուրեմն փաստաբանները շատ են դրանից օգտվում եւ իհարկե դատական համակարգը երևի թե մտածելով որ վատ դրության մեջ ենք դնում, այդ պատուհանը հանել են։ Հիմա մենք օֆիցիալ դիմել ենք փաստաբանների պալատի նախագահան, օֆիցիալ դիմել է դատական դեպարտամենտին, խնդրելով վերականգնել այդ ֆունկցիան, որտեղ դա շատ կարեւոր էր եւ շատ օգնում էր մեզ, նաեւ իրենց, ես կարծում եմ։ Դու ասացի, որ 2006-ից է այս օրենքը փոխված։ Այո։ Եվ այս պրակտիկան ըստ էության կա 2006 թվականից։ Այո։ Այդ դեպքում ինչու հիմա։ Շատ լավ հարցվեցիր, Պետրոս։ Ինչու հիմա, որովհետև այդ 2006 թվականից, եթե այ քո սոկի բաժակը հիմա դատարկի, հիմա ճիշտ է լցված է, այսպես լցրել ենք այդ հյութի բաժակը, դրել ենք։ Այդ ձեր համբերությունը հա։ Այո, հասավ, լցվեց ու արդեն էլ տեղ չունենք։ Ավելին ասեմ, մենք միշտ հաղորդագրություններ ուղարկել ենք, բողոքի ձայն բարձրացել ենք, քննարկումներ արել ենք, մասնավոր միջոցառումների ժամանակ էլ միշտ դատավորներին ասել ենք, այդ խնդիրը բարձրացնել ենք, այսինքն փորձել ենք, բայց արդեն իհարկե են, որ ասեմ, ինչպես ասում է, իմ բաժակը լցվեց։ Դուք ասացիք, որ կգնաք ծայրահեղ քայլերի, եթե Էլիե Ձանջ լսվի, ի՞նչ է դա ենթադրում։ Մեր հանձնախմբի անդամներից մեկը, Հայկալումյանը, լրագրողի հենց այդ հարցին, օրինակ, որը կլինի հաջորդ ավելի ծայրահեղ քայլը, շատ հետաքրքիր պատասխան հնչեցրեց, որ 2 օրյա գործադուլը։ Այսինքն 3 օրյա, 4, այսինքն մենք բնականաբար չենք ուզում գնանք ծայրահեղ քայլերի։ Պետրոս, ես լավ հասկանում եմ, որ մեր հասարակությունը ընդհանրապես, ես էլ դու էլ, ընդունում ենք համարձակ մարդու, խելամիտ մարդու, բայց ծայրահեղ մարդու չենք ընդունում։ Մենք չենք ուզում ծայրահեղ միջոցների գնալ, բայց ի վերջո չմոռանանք, որ այդ ծայրահեղությունը այս պահին եկել է նրանից, որ դուրս չունենք բացելու։ Ավելին ասեմ, վճռաբեկ դատանը շատ կոշտ արձագանքեց մեր
մեղմ քննադատություն ասեմ, հա, ընդ որում մոռանալով, որ նույն բարձրաստիճան պաշտոնտարանձին հենց նույն հարցերով քննադատել են իրեն։ Օրինակ, Հանրապետության նախագահ 2011 թվականի դեկտեմբերի 22-ի խորհրդակցության ժամանակ բավականին կոշտ քննադատություններ ուղեց դատական համակարգի ասեին։ Արդարադատության նախարար Հրայր Թովմասյանը 2012 թվականի փետրվարին, ուրեմն կառավարության մոտ լրագրողների հարցերին պատասխանեց, որ անվստահության թիվը կազմում է 70-80% դատական համակարգի։ Մարդու իրավունքների պաշտպանի 2011 թվականի զեկույցի մեջ գրված է, որ դատական համակարգում տիրում են անարդարություններ ու անօրինականություններ։ Այսինքն այդ անձին և միջազգային զեկույցներում միշտ գրված է այդ խնդիրների մասին։ Մենք փաստաբաններս պատրաստ ենք օգնելու դատական համակարգին։ Օրինակ եմ ասում, այ հիմա ես բողոքի ակցիան, ես կարծում եմ նաև դատական համակարգը պետք է սրանից օգուտները քաղի։ Ինչու՞։ Նույն դատախազությանը ճնշելու համար կարող է օրինակ փորձել մի քիչ համարցակվել եւ այս կալանքի միջնորդությունները կամ այս արդարացման հետ կապված խնդիրները փորձել ավելի օբյեկտիվ լինել եւ բարձրացնել այդ չեմը, որովհետեւ մեր մոտ գործում է անմեղության կանխավարկածը։ Եթե չփարատվեց կասկածը, որ այս անձն է հանցագործը, ապա պետք է բաց թողես։ Եթե 1% կասկած եղա, պետք է ասես գնա հաջողություն։ Մենք իրավաբանության մեր դասընթացներից անցել ենք մի կարևոր սկզբունք. Ավելի լավ է 10 մեղավոր դուրս մնա, քան 1 անմեղ ներսում։ Այսինքն պետք է սկզբունքը պաշտպանվի։ Եվ այս պայմաններում նոր մենք կարող ենք խոսել արդար դատական համակարգի մասին։ Սիրելի ստատոններ, մենք զրուցում ենք Փաստաբանների պալատի նախագահի տեղակալ Արա Զոհրաբյանի հետ։ Կա ինչ-որ ժամկետ, որ դուք սպասում եք արձագանքի։ Այսինքն արտահայտություն արձագանք եղել է ձեր գործադուրին, ասել են ոչ։ Հիմա ձեր քայլը երբ սպասեն։ Ասել է Սերգեյ Մարաբյանը, բայց մենք հիմա քննարկումները շարունակում ենք։ Մենք պաշտոնապես մեր նամակը մուտքագրել ենք դատական համակարգ։ Մենք հիմա էլ բանավեճերի մակարդակով, ես ասեմ, նույն այսպիսի բանավեճերը լինում է Facebook-յան, չնայած բանավեճ չկա, որովհետև մյուս կողմը հրաժարվեց մասնակցելու այսօրվա քննարկմանը։ Իհարկե, մենք ստացվում ենք միակողմանի զրուցում ենք, բայց կոօբյեկտիվ հարցերի պայմաններում ես կարծում եմ ստացվեց նաև վերանալ իրենց տեսակետները։ Մենք պատրաստ ենք նաև լսել Վճռաբեկի տեսակետները, եթե վերջիններս իհարկե ցանկանում են այդ տեսակետները հայտնել, ցելի Վճռաբեկ դատարան եւ ձեր ներկայացուցիչներ, մենք հյուրերին չենք ընտրում կամայականորեն։ Եթե կա հյուրը ցանկանում է գալ եւ պատասխանել, մենք պատրաստ ենք նրան նույնպես ձայն հատկացնել։ Շնորհակալություն այս հետաքրքրության համար, սպասենք ձեր հետագա զարգացումներին։ Ես էլ եմ շնորհակալ, Պետրոս։ Մենք կհանդիպենք, վաղ տեսություն։